Քաղցրահամ համտիրանով թեկուզ մինչև լույս կսպասեն Նաստասիա Կինսկի օթանավը ժամանակին է վայրը չկատարել, բայց պատվավոր հյուրը խորհրդավոր կերպով այդպես էլ չի հայտնվում։ Գրեթե մեկ ժամ սպասեցնելուց հետո Հոլիվուդի լեգենդը դուրս է գալիս սպասասրահ։ Նաստասիա Կինսկին Ծիրանի հյուրասիրությունից չի օգտվում, բայց խոստովանում է անակնկալ էր Ոսկե Ծիրանի հրավերը։ Շատ ուրախ եմ, անակնկալ էր։ Հորը անունը լսելիս Նաստասիան այլայլվում է Կլաուս Կինսկին, իսկական սեքսուալ մանյակ էր, որ պոետ կնոջն ու մանկահասակ աղջկան թողել էր ծայրահեղ աղքատության մեջ։ Նաստասիան մինչև բեմ բարձրանալը ստիպված էր գողությամբ լուծել օրվահացի խնդիրը։ Տխրահրճակ հորից միակ օգուտը ազգանունն էր, որ նկատեց Վիմ Վենդերսը։ Լեգենդար ռեժիսորը կնոջ խորհրդով համաձայնեց շանս տալ աղջնակին։ Վիմ Վենդերսի կեղծ շարժումով Նաստասիա Կինսկին հայտնվեց մեծ էկրանին։ 15 տարեկանում նրա կյանքի երկրորդ ռեժիսորը եղավ Ռոման Պոլանսկին։ 43-ամյա Պոլանսկին սիրահարվեց պատանուպես։ Հենց նրա տեսով էլ Նաստասիա Կինսկին ներխուժեց ամերիկյան կինոինդուստրիա։ Մինչև Անջելինա Ջոլին Հոլիվուդն ուներ Նաստասիա Կինսկի։ Նրան անվանում են գերմանական Լոլիտա, նրա մասնակցությամբ ֆիլմերը դարձել են ամերիկյան կլասիկա, նրան համեմատում են Գրետա Գարբոյի, Ինգրիդ Բերգմանի և Օդրի Հեպբերնի հետ։ Նա ազատ խոսում է անգլերեն, ֆրանսերեն, իտալերեն, ռուսերեն, ու նրան հետաքրքիր է բացահայտել նոր մշակույթ Հայաստան անունով։ Ավելի շատ բան կիմանամ Հայաստանի մասին։ Նաստասիա Կինսկին 12-րդ Ոսկե Ծիրանի հատուկ հյուրն է։ Երևանյան կինոփառատոնից հետո նրան սպասում են Վենետիկում։ Կինսկին ճանաչվել է Վենետիկյան 72-րդ փառատոնի պաշտոնական դեմքը։ Անի Հակոբյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։